Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունից ապա գործակալությանը ասել են, թե հերքում են հայ ռազմագերիների հանդեպ բաց վերաբերմունքի եւ խոշտանգումների, ինչպես նաեւ Ժնևյան կոնվենցիաները խախտելու մասին հյուման right ռայթս՝ իրավապաշտպան հեղինակավոր ռազմագերպության զեկույցի պնդումները։ Ադրբեջանը հավատարիմ է միջազգային օրենքերին, այդ թվում հումանիտար եւ մարդու իրավունքները հարգելու միջազգային նորմերին, հայտարարել է ԱԳՆ-ն։ Օրերս հյուրանոցը ոչ զեկույց էր հրապարակել եւ փաստաթղթավորված ներկայացրել, որ հայ ռազմագերինները Ադրբեջանում ենթարկվում են խոշտանգումների եւ նվաստացումների, խախտվում է ռազմագերինների վերաբերյալ Ժնեվյան կոնվենցիաները։ Վրաստանում անցած փետրվարին Ազգային ժողովորթավարական ինստիտուտի կողմից անցկացված հարցումների համաձայն բնակչության եսից ավելին 53%-ը չի ցանկանում պատվաստվել կորոնավիրուսի դեմ։ Հраժարողների մեծ մասը 48%-ը չի վստահում վակտինայի وراքին, իսկ 20%-ի կարծիքով համավարակը կարելի է հաղթահարել նաև առանց պատվաստվելու։ Հարցվածների 35%-ը ասել են, թե համաձայն են করোনাভাইրուսի դեմ պատվաստանյութ ընդունել, եթե նման հնարավորություն անձեռնմեй 12%-ը հրաժարվել է պատասխանել հարցին։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Չինաստանում բանակցություններ է վարել իր գործընկեր Վանգի հետ։ Մասմուլի համատեղ հասուլիսում Լավրովն ասել է թե Ռուսաստանը եւ Չինաստանը ամեն ինչ կանեն ապահովելու իրենց ֆինանսական եւ առեփթրային անվտանգությունը ոչ բարեկամաբար տրամադրված երկրների սպառնալիքների դեմ։ Նա մեղադրել է Եվրոպային ասելով թե Եվրոպայում yezaki երկրներ են մնացել, որոնք առաջնորդվում են ազգային շահով եւ Ռուսաստանի հետ պահպանում են գործընկերային երկխոսությունը, իսկ մյուսները ոչնչացրել են գույություն ունեցող բոլոր մեխանիզմները։ Արևմտյան ճակատում մեծ մոտ դեր փոփոխություններ չկան, իսկ արևելքում շատ ինտենսիվ օրակարգ ունենք, որը յուրաքանչյուր տարի հարստանում է։ Չինաստանում հայտարարել է Լավրովը։ Այս տարի լրանում է Ռուսաստանի եւ Չինաստանի միջև ստորագրված բարեկամության եւ համագործակցության մեծ պայմանագիրը 20 տարին։ Կողմերը համաձայնել են, են երկարաձգել այն։ Իսրայելում վերջին 2 տարիների ընթացքում արդեն 4 անգամ խորհրդարանական ընտրություններ են անցկացվում։ Ըստ կանխատեսումների, վարչապետ Բենյամին Նեթանյահուի գլխավորած իշխող Լիկուտ կուսակցությունը ամենաշատ ձայները կստանա, բայց ինչպես նախորդ անգամ, չի կարող ինքներուն կառավարություն ձևավորել։ Խորհրդարանի 120 մանդատի համար պայքարում են 37 կուսակցությունների տեխնացումներ։ Միացյալ Նահանգների Կոլորադո նահանգում հրաζοքության հետևանքով առնվազն 10 մարդ է սպանվել, այդ թվում մեկ ոստիկան։ Միջադեպը տեղի է ունեցել նահանգի Boulder քաղաքի սուպերմարկետում։ Ոստիկանությունը հավર્տել է, որ կասկատյալը ձերբակալված է, գրակ բացելու շարժառիթները դեռ փաթճ չեն։ Սպիտակտան համալսիի խոսնակ Ջեն Փսակին ասել է, թե նախագահ Ջո Բայդենը տեղեկացվել է միջադեպի մասին։ Վերջին շփատվա ընթացքում ça արդեն հանրային վայրում գрақոչների երկրորդ դեպքն է անցած 3 շաբթի ատլանտայում ասիական ցակմամ քաղաքացիների վրա հարձակման հետևանքով 8 մարտեր սպանվել